Ես արվեստագետ Միրան Ավետիսյանն եմ, սկսել եմ նկարել դպրոցական հասակից, իմ նկարչության դասատուն ուղղորդեց ինձ, գտավ իմ մեջ այդ շնորհքը, ուղղորդեց, ես պարապեցի ու ընդունվեցի Թրքմեզյանի ուսումնարան, որից հետո երկար տարիներ աշխատեցի տարբեր հիմնարկներում, այդ նկարչական ունակություններս կերամիկայում եմ հիմնականում մասնագիտացել, բայց հետագայում, որ ընդունվեցի Գեղարվեստի ինստիտուտ, սկսեցի գեղանկարչությամբ զբաղվել, այսօր խառն է տենց արվեստը կոնկրետ գեղանկարչություն, գրաֆիկա, քանդակ, այդ սա խառնվել է իրար ու դառել է արվեստ, մի հատ արվեստ, քանդակայինը օբյեկտով է հանդես գալի, այդ քանդակի մեջ կարաս օգտագործես և գեղանկարչություն և գրաֆիկա, տենց միքս է դառը ինքը արվեստը էլի, կոնկրետ գեղանկարչություն, գրաֆիկա, քանդակ, կերամիկա, այդ սաղ դառել է մի արվեստ, այսօրվա ժամանակի մեջ էլի տենց է ստացվել։ Հետո բավական երկար ժամանակ չնկարեցի, դե ընտանեկան հարցեր եկան, երեխեք, պետք էր կերակրել, այս կողմենքում, դե նկարչությանը վաստակելը շատ դժվար էր։ Հետո որ հանդիպեցի, առիթ եղավ, որ հանդիպեցի այդ հանճարի ասեմ էլի, կենդանի հանճարի հանդիպել եմ, Փարաջան եմ եղել, մոտ մի ժամ զրուցեցինք իրար հետ, հետո որ եկա արվեստանոց սկսեցի մտածել, այս մարդը երկար տարիներ դատված է եղել, նստած եղել, բայց շարունակել է նկարել, աշխատել, ու տենց ինձ ստիպեցի, նորից սկսեցի նկարել ու լավ ստացվեց, ոնց որ ինձ մի քիչ դժվար է իմ մասին կոնկրետ խոսել, ոնց որ գովերգեմ ինձ էլի, ես, այդ բառը չեմ սիրում եմ մենք, ավելի շատ, քան ես էլի։ Մի մասնիկ ենք այդ եսը մեր մի մասնիկն է, էլի, տենց ամեն մեկս մի լումա պիտի դնի, որ հասնի ինչ-որ բանի։ Անհատ չեմ կարա հանդես գամ տենց, ես ավելի շատ ժողովրդիս ազգի մասին եմ մտածում, նույնիսկ որ դուս եմ տանում ցուցադրվելու, այնքան է ինձ դուր գալի, որ ես ներկայացնում եմ հայ ժողովրդին։ Բայց արվեստի մեջ մի հատ սենց հիմա, այսօր մի հատ սենց հետաքրքիր բան կա, որ ընդեղից ենք բերում արվեստը ստեղ, ինչ-որ բան, դե հիմա համացանցան հենց է զարգացել, որ բոլորս է կարանք տեսնենք ընդեղ ինչ է կատարում, ընդեղի արվեստն ենք բերում ստեղ, ոչ թե մերն ենք տանում իրանց ներկայացնելու, իրանց ձևի մեջ թող լինի, աբստրակցիա լինի, չգիտեմ, մինիմալիզմ լինի, բայց մերը պիտի տանենք ընդեղ, նախկինում, որ ցուցադրվում ենք, օրինակ մեծ ցուցահանդեսներում սովետի ժամանակներում մենք ընդհանուր նկարներին նայում ենք, տղաներով ասում ենք այս հայ են, մոտիկանում ենք, տեսնում ենք, որ հայ նկարիչ է նկարել, գույներով այդ տաք, ջերմ գույները, այդ ընդհանուր գորշության մեջ, այդ սառը ռուսական արվեստի մեջ հատիկ երևում ենք ու ոնց որ այնց էր ստացվում, որ կայանում էր դպրոց մի հատ նոր հայկական դպրոց ենք ներկայացնում, հետի սկսեց Սարյանը, շարունակեց Մինասը ու տեղ կտրվեց ամեն ինչ, էլի մենք գնացինք դեպի իրանց արվեստը, տենց պիտի չլինի, պիտի մենք ներկայացնենք մերը, իսկ մենք մերը կորցնում ենք, կամաց, բայց կորում է, էլի, կարանք նույն աբստրակցիան վերցնենք, բայց մեր արվեստի հետ միքսելով դարձնենք էլի ժամանակակից, էլի, իմ նկարությունը սենց ասենք, ես քայլում եմ ու նկարում եմ, ոնց որ մեծ ճանապարհը, այդ ճանապարհով քայլում եմ ու նկարում եմ, ստեղծագործում, ընթացքում ինչ կրնի, ոնց կրնի, այդ դժվար է ասել, ստեղծագործողը միշտ տենց անում, կամ վերելք ապրում, կամ անկում առնում այդ տատանումներն է հենց ստեղծագործել, էլի, եթե բարձրանում ես մի հարթության վրա ու սկսում ես ուղիղ քայլել ճանապարհով, այդ սխալ է, տենց չի լինում։ Տատանումները պետք է լինեն անպայման, էլի, այդ է ստեղծագործությունը, այդ է, թե չէ բարձրանում ես, ասում են ոճը չես գտե, տենց խոսակցություն կա, էլի, դրա համար ես անընդհատ փնտրում, չէ, տենց չի, Պիկասոնը չէր գտնում,
Պիկասոին ասում էին դու ոչ չունես, քո ասում էր ոճը կաշկանդում է ստեղծագործողին, ասենք եթե ուզում ես կլոր անես, չգիտես խի, դու այդ ոճի մեջ ես, պիտի կուբիզմ անես, քառակուսի պիտի անես, այսինքն կաշկանդվում ես դու ազատությունը, իսկ նկարչի համար ազատությունը ամեն ինչ է։ Ես այդ ճանապարհով եմ գնում։ Ուրա տանելու այդ ճանապարհը չգիտեմ, բայց ես ուզում եմ գնամ դրան, որ ասենք նայեն իմ նկարչության, ասեն հա abstract-ա ժամանակակից է, բայց այս մարդը հայ նկարիչ է։ Ոգեշնչում ամեն ինչ, լույսը բացվեց, այդ արդեն ոգեշնչություն է։ Քայլում ես, ոգեշնչվում ես, կողքից խոսում են, ոգեշնչվում ես, լսում ես, այդ ամեն ինչը վրետ ազդում է։ Մի խոսքով կյանքը էլի, օրը կյանքը։ Ձայնը հիմնականում, օրինակ ձայնը վրեժ շատ է ազդում, քնի երաժշտություն, բղավոց, ինչ որ անդուր խոսակցություն, դուրեկան խոսակցություն, ամեն ինչ, ձայնը վրեժ շատ է ազդում։ Սիրում եմ հանգիստ, շատ եմ սիրում մենակ, աշխատեմ, խոսակցություն չեմ սիրում կողքից, մարդկա օրինակ խոսում է ու նկարում է, շատերն են տենց, բայց ես չեմ սիրում, ես սիրում եմ մենակություն։ Հենց տունը մի քիչ ներսում աղմուկ բան ասկսում, փախնում եմ արվեստանոց։ Նաուշնիկները դնում եմ, երաժշտությունը միացնում ու սկսում եմ նկարել։ Իմ կյանքում շատ բաներ եմ փորձել անել, բայց ամենալավ ստացվում է նկարելը դրանցից։ Դրա համար նկարում եմ։ Հետո դիտողներին եմ նայում, եղել է անհատական ցուցահանդես եմ ունեցել, մարդիկ գալիս են, ես իմ վրա այսինքն զարմանում եմ, որ իմ մոտ որ նկարում եմ հեշտ է ստացվում։ Տենց է իմ մոտ էլի, որտեվ ես միջև նկարելը ուղերձ մեջ անընդհատ այդ process-ը տանում, այդ նկարը ես տենում եմ, հələ չարած։ Ու գալիս եմ մի բանի, որ այ հիմա պիտի սկսես, սկսում եմ ու շուտ վերջացնում եմ։ Տղերքը օրինակ ընկերներս էլի ասում են քո մոտ հեշտ է ստացվում, շատ արագ ես նկարում, ասում բայց միջև այդ նկարը արագ անելը ուղերձ մեջ անընդհատ պտտվում է։ Ու ես գտնում եմ մի պահ, որ այսպես լավ կլինի որ անես ու սկսում եմ անել, շուտ ավարտում եմ, էլի։ Միշտ եմ այդ process-ի մեջ, միշտ էլի, նույնիսկ ժամանակ ա եղել, որ մոտ մի 10-15 տարի այդ ընտանեկան process-ների մեջ, կենց հաղային էլի, տենց ասեմ, չէի նկարում, բայց ուղերձ անընդհատ դրա մեջ էր։ Ինչ անում էի, դա հետս էր, էլի, ոնց որ չէի կարող ձերբազատվել դրանից։ Ու վերցրեցի մի ջղայնացա սաղ, մի կողմ դրեցի, ասի վсё, ես նկարելու եմ, ինձ պիտի չխանգարեք ու սկսեցի նկարել ու սկսեց ստացվել սենց։ Նույնիսկ ընկերներս, որ գալիս էին տեսնում են, գնորդներն են, ասում էին, ես ինչ արագ ես անում, երեք էիր ցուցահանդեսը փակի, այսօր արդեն 10 հատ կտավ վերջացրել ես։ Ասում եմ, դու որ ցուցահանդեսը նայում էիր, ես արդեն մտածում եմ, հետո ինչ առնելու էի։ Ու չեմ կարող, ասենք, մի ոճի մեջ կամ մի ձևի մեջ այդ ցուցադրվեմ ու հետո նույն ոճը շարունակեմ։ Տենց չի լինում, աչոտ ես տալի, հանձնում ես այս եմ արել այսքան ժամանակա ընթացքում, դուրներդ գալիս է նայում եք, չի գալի չեք նայում։ Ես անցնում եմ ուրիշ փուլի, ուրիշ հարց եմ դնում իմ առաջ։ Այդ հարցը, այդ խնդիրը լուծում եմ, էլի եմ ցուցադրվում, ոնց որ հանձնում եմ դիտողին, ասում եմ, այ այս եմ արել, ասենք մի տարվա մեջ, 2 տարվա մեջ նայում եք, լավ է անցնում, քայլել է դա էլի նկարության մեջ։ Ու տենց գնում եմ, ուր կգնամ, ինչ կանեմ, հələ չգիտեմ։ Ոնց որ մի քանի ճանապարհներ կան, որ դու ընտրես քոնը, որն է քեզ հարազատ։ Ասենք գիծը, ձևը, գույնը, որն է հարազատ, դա վերցնում ես ու սկսում ես խորացնել այդ, էլի, այդ ուր է տանելու հետո քեզ, էլի, բայց լավ կլինի, որ օրինակ նախապես տեսնես այդ ճանապարհը ուր է գնում ու գնաս դրան։ Եթե մտքով գնում ես օրինակ ես սենց եմ նկարը նայում եմ դուրս գալիս է, բայց իր ճանապարհը արդեն տեսնում եմ ես, ասենք որտեղ է կանգնելու ինքը էլի։ Ու վсё, էլ ասելու բան չի ունենալու։ Իսկ ես ուզում եմ մնացել որ անընդհատ լինի այդ։ Շատ ընկերներ ունեմ դուրս գալիս են լավն են, բայց
ասենք ես այսօրվա իր նկարը տեսնում եմ ու իրան ասում եմ, որ դա վերջը ունենալու ավելի լավ է չանասել։ Շարունակես իզուր ինչի տանջվես, որ գիտես տուպիկ առնելու դիմացդ, էլի, մարախուղա։ Տենց շատ նկարիչներ կան։ Կամ չեմ սիրում, նորից եմ ասում, կրկնվում եմ, բայց որ բարձրանում են մի հարթակի վրա ուղիղ գնում են։ Դա չի լինում ստեղծագործություն։ Դա դու քեզ կրկնում ես անընդհատ ու ասում են, դա կայացել է, դա ոչ ունի, դա չէ, տենց չի լինում։ Անկում պետք է լինի, պետք է բարձրանաս, պետք է ոգևորվես, հետո պետք է տանջվես, դա ստեղծագործություն, ուրիշ ձև չի լինում, էլի։ Իսկ ինձ նկարչության մեջ, մեր նկարչության դասատուն ուղղորդեց Նիկոլայ Նիկոլաևիչ Բրեժնևը անունն էր հենց։ Տեսավ ու անընդհատ ցածր էր դնում, մի անգամ դաժե երեխեքը դասարանցիներս ասեցին, չէ՞ ցածր դնում, ինքը լավ է նկարում, էլի, ասում է, հետո կանչեց ինձ առանձին, ասեց ցածր եմ դնում, որ դու ավելի աշխատես քո վրա։ Մի պահ եղավ ազատ ժամանակ էր, դաշ չկար, ասեց Լարի, մցրեց կաբինետ, նատյուրմորտ դրեց մի քանի իրերից, դուռը փակեց, ասեց ես 45 րոպեից կգամ, կբացեմ։ Հենց էի տանջվում, դե պատանի ես ուզում ես վազվզես, թռնես, բոլորի նման չէ, պետք է նստես ու այդ նատյուրմորտ անես։ Արեցի պրծա, դուռը բացեց, ասեց վсё, ազատ ես։ Մի տենց երկու անգամ տենց հետս զբաղվեց, ասեց գործերդ կվերցնես, կտանես, կտաս Թերլեմեզան։ Ես խառնվեցի, ոնց տամ Թերլեմեզան, այնտեղ պարապած երեխեք են գալի։ Ասեց դու գործ չունես, կտանես, կտաս, սուս տարատվեցի ու ընդունվեցի հենց առաջի կիսամյակից հետո, ասեց գործերդ կբերես, ես կնայեմ, տարատվեցի նայեց, ասեց ես դու ես նկարի, ասեցի հա, ես եմ։ Ասեց չի կարող պատահել, դու այս աշճանի մի անգամից տենց բաներն ես, ասի դե ես եմ նկարել, ուզում եք զանգեք, սենց, ասեց չէ, հավատում եմ, տենց սկսեցի խորանալ ու դուրս շատ եկավ։ Քանի որ դասերի ժամանակ են նստած տետրատներ, դասատուն տետրես բացում էր, ասում էր ես ինչա, սաղ նկարներ էր մեջ էլի, հետաքրքիր էր։ Տենց կամաց խորացա, հետո զգացի, որ ոնց ասեմ, ոնց որ քրոնիկ հիվանդություն առնի, որ հանգարց խորանում ես, էլ հետ չես կարող գաս։ Ու անընդհատ կարես խորանաս, հիմա եմ, որ մտածում եմ, որ ասում եմ մարդու առաջի օրվանից, քարանձավներից սկսած մինչև այսօր մարդիկ նկարում են ու չեն հագենում։ Անընդհատ ինչ-որ նոր խնդիրներ, այդպես գնում ես դրա մեջ, սկսում ես լուծել այդ խնդիրները։ Լավ է թե վատ է, դա արդեն իր չափով է, ինչքան է ինքը քեզ տվել։ Կա բարձրակարգ կարվեստ, կա ընդհանուր, չգիտեմ, ժողովրդական ասեմ, ոնց ասեմ։ Հենց մեկը վրձինը վերցնում է ձեռը, ասում են նկարիչ է։ Տենց չի, նկարիչը փիլիսոփա է նախ, նկարիչ չի։ Հետո է դառնում նկարիչ։ Ամեն ինչ դրա վրա է հիմնված։ Այսօր լավ եմ զգում ինձ, որ նկարում եմ։ Ես շատ եմ ինձ հարց տվել, ասենք, որ հանգարց այս պահերին էս դժվար 90-ից սկսած, մեր անկախությունից սկսած, որ չնկարել ինչ պետք է անեի ես։ Ոչ մի բան չէի կարող անել։ Իսկ հիմա նկարում եմ, դրա համար եմ ասում, իրենա չգիտեմ ինչ կներ։ Հետո դժվար էր մեր վրա այդ սերունդից վրա էլի կոտրվել է այդ տրադիցիոն սովետական այդ սոցիալիզմս որն է, տենց բան գոյություն չունի աշխարհում։ Ինչ սոցիալիզմ, ինչ եք ձեզ թազա բաներ գտնում, ուրիշ արվեստ չկա, մենակ կա սոցիալիզմ, նույնիսկ որ բնորդ էինք նկարում, արդեն ինստիտուտում չէ, Թերլեմեզանում, ուրեմն գրպանը թերթ էին դնում, այսպես թերթով սիրունա ու պատտում էին, որ այդ անունը երևա Պրավդա, այն ժամանակվա թերթեր էլի։ Ու դասախոսները բանին անում, ինչի՞ չես նշում, որ այս թերթը Պրավդան է, այ ձեր ցավը տանեմ, ձեր հոգուն մեռնեմ, բնորդի մեջ ինչ Պրավդա, ինչ թերթ։ Ֆիգուրան պետք է ճիշտ կառուցված լինի, պետք է նկարված լինի, ոչ թե թերթի անունը երևա։
Այդ այնց դաժան բաներ էր անում, հետո որ սաղ կոտրվեց այդ ամեն ինչը, մենք հասկացանք, որ տենց չի, սոցիալիզմով չի արվեստը պրծնում, ռուսականը չի հիմքը ամեն ինչի, էլի, աշխարհում ուրիշ արվեստներ կան, չնայած այն ժամանակ է մենք տղաներով շատ էինք, որ մեկից մոտ, որ հանգարց մի գիրք բաներ են գնում, ասենք իմպրեսիոնիզմի մասին, բան սաղս հավաքվում նայում ենք, այ տղա ասենց բաներ կան, մենք խաբար չենք զգում, մեզ չեն թողում դրան մոտ, որ մնաց, ասենք մոտիկանանք դեն ժամանակ, հիմա լիքը կան, Պիկասոն ընդհանրապես ֆորմալիզմ էր, այդ ինչ արվեստ է, որ դա արվեստ չի, այ արվեստը, ասենք, չգիտեմ, Սուրիկով Սերով ռեպին, այդ էր։ Իրանց ռուսական բանը սրսկում էին, մսնում էին մեր մեջ։ Մենը փաստացի Մինասը մեր սիրելի նկարիչը, մեր ամենալավ նկարիչներից մեկը, իրանց համար էդի հակա սոցիալիստական արվեստեր ու ճնշում էին, անընդհատ ճնշում էին, մինչև հասան նրան, որ կյանքին վերջ տվեց։ Դժվար էր, դաժան էր, չգիտեմ, իսկ հիմա լավ է, հիմա ավելի լավ է, քան այն ժամանակ, այդ անկախությունն է, որ սկսվեց մեր մոտ սենց բան տեղ ունեցավ, այն որ ասում են կիսլարոդներ գալադային է, էլի, այնքան թթվածին տվեցին մի անգամից, էլի, որ կեսը այդ շնչելուց բան եղավ, չգիտեր ինչ անի, ոնց, ես սաղ սխալ եմ արել, ես նկարել եմ սխալ եղել, նկարել եմ սխալ եղել, նոր պետք է սկսեմ, տենց բաներ էր կատարում, բայց հիմա լավ է, արդեն ստաբիլանում է այդ շուկա, ասեմ, ինչ ասեմ, շուկայի չի։ Կոնկրետանում են, ասենք ես, սենց բան կար, պետք է այդ սաղ ինստիտուտի կամ սովորածը դներ մի կողմ, ինչ ուզում ես սովորեիր։ Դե կլասիցիզմ էր ընդ ակադեմիական նկարչություն այդ սաղ պետք է դներ մի կողմ, այդ պետք էր, բայց պետք է դնես մի կողմ ու սկսես փնտրել, թե քոնը որն է։ Նույն մեծ նկարիչներն է, որ նայում եմ այսօր, օրինակ Արշիր Գորկին վերցնենք էլի մեր այն արվեստագետներից էլի, ինչ ասես չի արել, միջև հասել է նրան, որ այ ես էս եմ, ինձ էսա դուր գալի էլի, ու ինքը էդ է արել։ Այդ ճանապարհն է ամենադժվարը, գտնես որն է, էլի, դրա համար օրինակ իմ համար, սա աբստրակցիոնիստների համար, Կանդինսկին էդի, չգիտեմ, աստվածային բան է, որ համ հիմնել է աբստրակցիան, համ ապացուցել է ինքը ինչ է անում, որ գիծը ինչ է, կետը ինչ է, փաստորեն ամեն գույն իր ձայնը ունի, տենց բաներ կա։ Նույնիսկ Շեդրինը կոմպոզիտորներից հակառակ բանն է գրել, որ ամեն ձայն ունի իր գույնը։ Փաստորեն այդ երաժշտական բանի մեջ էր։ Ես մտածում եմ սենց, եթե շատ խորանաս այդ պրինցիպի մեջ, մոտեցման մեջ, ուրեմն կարաս նոտաները վերցնես նայես ու նկարես։ Ոնց որ երաժիշտը նվագում է, տենց կարաս նկարես, ասենք Բախ վերցնես ու նկարես։ Նոտաներին նայելով նկարես Բախը, երաժշտությունը նկարես, էլի։ Բայց այդ մեծ բաներ իմ համար օրինակ ես մի երիտասարդի խորհուրդ տվեցի այդ անի, որտեվ որ ասի ես չեմ հասցնելու։ Արդեն տարի 20-ից է, որ ինքն էլ զգում եմ, որ շատ երկար process է, էլի, որ նորից որ սկսեմ այդ անել, ես չեմ հասցնի, կիսատ կմնա, ավելի լավ է դու սենց նայես վերես, ասեց Միրան լուրջ ես ասում տես բանկարարին, ասի Կանդինսկին վեկար ու սկսի ուսումնասիրել, կգաս, կհասնես նրան, որ կարաս նոտաները բացես ու նկարես, ոնց որ երաժշտը նվագում է։ Իսկ հիմակվա գործերս մի քիչ դժվար է ինձ ներկայացնել, էլի գործերս ներկայացնել, որ տես նայեմ պետք է սկսեմ գովալ, ասենք ես տես բաներ ընդհանրապես չեմ սիրում։ Նույնիսկ դասախոսս, որ լուսահոգի Էդիկ Վարդանյանն էր, գեղանկարիչ, շատ լավն էր, դուրս շատ է գալի, որպես մարդ, սասունցի մարդ էր, էլի։ Ինքը իր պրինցիպը ուներ, ես իմ հեքիաթն եմ գրում, իմ հեքիաթն եմ նկարում ու տենց գնում էր։ Դասի ժամանակ ասում էր, որ
հարցեր ունենաք, ես գնում եմ կտակ մայեստրոին, երեխեքը շուռ եկան նայեցին, ասի մայեստրոն ով է, ասաց Միրանը։ Միրանին կասեք, ինքը ձեզ կասի, ոնց անեք, ինչ անեք։ Դուրս եկանք, ասացի, պարոն Վարդանյան, անհարմար է, իրար հետ սովորում ենք ու մայեստրո բան, ասաց դու չգիտես, քո գործը չի, էլի։ Հետո որ ասում էր գործ ունենաս, բեր նայենք, հետո տար ցուցահանդես, ես այդ ժամանակ հələ սովետներ 70-ական թվերներ մի հատ փոքր գրաֆիկա էր տարի նկարիչների միություն, ուտեղ դասախոսները բան սաղ կային ներկայացրել էին աշխատանքներ, էլի։ Բացմանը մտա, տեսա նկարս կախած է, ասենց գլուխս կախեցի, դուրս եկա, Վարդանյան ասեց, չես ուզում նայես նկարես, բան, ասեց, բա դու իմը չես ուզում նայես, ասեց, ոնց քո գործն էլ է անցել, ասի, հա, էն է։ Եկավ նայես, ասեց, այդ երեխես սովորում, իմ հետ նկար ես կախում դու։ Ասի չէ, պետք է պիտի սովորել։ Դա Այբուբենի նման բան է այդ ակադեմիական նկարչություններ, տառերը պիտի իմանաս բառ կազմես, բառերը պիտի իմանաս, նախադասություն ու տենց գնա։ Մարդ կա օրինակ եղել է դեպք, բերել է նկարը ցուցադրում, բա տղաս շատ ուժեղ նկարիչ է, այս կանի, այն կանի, այն կանի, այն կանի, ասում եմ, բա նայեցի աշխատանքը, ասեցի, բա տառերը գիտես, ասեց ոչ միտեղ չի սովորել, ինքը տենց չկա տենց բան։ Պետք է տառերից սկսես, տենց տանջվես, հասնես մի բան էլ։ Չգիտեմ ինչի կհասնեմ։ Ամենա զիլ բանը ժամանակն է, որ ես գտել եմ, որ ամենաթանկ բանն է այսօր։ Նույնիսկ այդ որ ասում են հայրենիք, ծնող, բան, ամենաթանկ բանը ժամանակն է, որ անցնում է ու չես հասցնում։ Ինչ-որ պլաններ ես կազմում անընդհատ, այս կանեմ, այն կանեմ, այն կանեմ, ցուցադրվեմ, ստեկ ցուցադրվեմ, դե հետո զգում ես, որ չես հասցնելու։ Ոչ բանը, ոչ մեկը չի հասցրել։ Արշիլ Գորկին նկարները կիսատ էր թողում, որ ասում են, բայց չես վերջացնում, ասում էր վերջը այդ մահն է։ Ես իմ նկարը, իմ ստեղծագործությունը ստանալ դեպի մահ։ Թող մնա սենց, թող մնա սենց, թող մնա սենց։ Երիտասարդներին օրինակ խորհուրդ կտամ, որ ազատ լինեն, անկաշկանդ լինեն, իրանք այսօր այդ հնարավորությունը ունեն։ Մենք անկախացել ենք, էլ չկա ճնշում ուրիշ արվեստներից ձեր վրա։ Դուք ազատ եղեք, հանգիստ եղեք, այն ինչ որ դուք անում եք, միայն ժամանակը կարա ապացուցի ճիշտ է, թե սա ոչ մեկ ձեզ չի կարա ասի, այս սենց արեք, հենց արեք, չի կարա պարտադրի ու ստիպի ձեզ։ Դուք արեք գնաց, ոնց որ դուք ուզում եք։ Դա ամենամեծ բանն է, ազատությունն է, անկախությունը նկարչության մեջ հենց այդ է։ Նվիրվեք այն մասնագիտությանը, որ դուք եք ընտրել։ Ձեզ ոչ մեկ չի պարտադրել գնա, չէ, դուք պետք է ընտրեք այդ, դուք պետք է անեք այդ, արեք, միայն ժամանակը կարա ասի ձեզ, դուք ճիշտ եք եղել, թե սխալ։ Նայեք, այսօր ասում ենք Պիկասո, ինչքան ժամանակ անց է Պիկասոն դեռ կա։ Չնայած փոխվել են Սայդ Վամբլիկա այսօր ասում ենք ինչ անում, որ խզբզում է ու ասում են այսօր ժամանակն է այդ ստիպում տենց անել։ Հետո մի հերվացեք ձեր ակունքներից էդ եկա, վերցրեք մերը իրանց ցույց տվեք, էլի ոճային փոփոխում արեք, բան արեք, աբստրակցիա արեք, բայց ձերը թողնեք, ոչ թե նրանցից տենց ոնց ասեմ սերոքսարած, պաճեն անած բերում են ցույց են տալի, ով չի տեսը զարմանում է, նկարիչներն է ոնց զարմանան, այսօր համացանցան ես բաները ցույց տալի, որ կարաս գնաս ցանկացած թանգարան նայես, գաս, որ ինչ ես ուզում դու։ Իսկ այն էլ այնց ռազմաշորսն է արվեստ են անում, որ անգամ ընկերս Ամերիկայից նկարի նման բան ուղարկեց, ասեց Միրան, հələ նայես այս գործը դուրդ գալիս է, նայեցի, ասի, հա դուրս գալիս է, ասեց, գիտես ինչ է, ասեցի, չէ, ասեց, ավտոբուսի աբիվկա է, նստարան, ասում է, այնքան են սեղ խորացել, այնքան տարբեր բաներ են արել, որ ասում է, նույնիսկ գույնից են արդեն ձանձրացել, ասում է, դուռը բացում ես ներս մտնելուց դուռը գույն է, ասում է,
հատակը գույնը, պատերը գույն են, սա ասում ուզում են մոնոխրոմ գործեր։ Սև ու սպիտակ տենց բանի մեջ ունեն, որ ասում թող գույնը իրանք ընտրեն, էլի։ Հիմա իրանց խնդիրը էդ է, մեր խնդիրը էդ չի հաստատ, որտեղ միջև հասնենք դրան, միջև կենցաղից պետք է գա այդ ամեն ինչ, տենց հենց այնպես չի լինում, էլի, վերևից դու ստեղ ես ապրում։ Այս հողի վրա ես քայլում, չես կարող մտածես այնպես, ոնց որ իրանք են մտածում։ Իրանք իրանց քայլած տեղով են մտածում, դու քոնով պետք է մտածես։ Աջակցության կարիք ունի հայ նկարիչը այսօր մեծ աջակցության, բայց կառավարության կողմից, նախարարության, չգիտեմ։ Օրինակ Ֆրանսիայում sense բան կա, օրինակ բերեմ մի հատ, որ իրանք ամեն ամիսը մեկ ինչ որ մի նկարիչի, իրանց նկարիչի ամիս են հայտարարում ու ամեն ինչ աշխատում է այդ նկարիչի շուրջը այդ ամիս։ Ասենք Ռենուար են հայտարարում, Մոնե են հայտարարում ու գնում է այդ սա մենք չունենք այդ։ Մի տեսակ բոլորին թողել են նկարիչներին, էլի իրանց հույսին։ Հա այսօր կա հնարավորություն 4 հատ Գերմանիայում Մյունխենում, Գլադբախում 4 հատ անհատական ցուցահանդես եմ արել, ստեղ 2 հատ եմ արել։ Հա անում եմ, ինչ որ պրպտում եմ, վազվզում են, տեղեր են գտնում, ինչ որ տարբեր գալերիներ, բան շատ են գալերիաներ։ Մեր մոտ քիչ է, ինչքան է կա, էլի քիչ է։ Թող տենց հայտարարեն մեր մոտ ամեն ամիս ինչ որ մի նկարիչի շուրջ, մի քանդակագործ Քոչարի մասին խոսան, որտեվ ասում են գիտենք, բայց իրականությունն է, որ չգիտեն մեծ մասը։ Ես զարմանում եմ, օրինակ, որ ընկերս գալիս է, ասում է Հոլանդիայում ցուցահանդես արեցի, մեկը մոտեցավ, ասեց ես նկար ուզում եմ գնամ, ասեցի դու ով ես, ասեց ես տեղի տրակտորիստն եմ, ասեց աշխատանքից հետո եկել եմ տուն, փոխվել եմ, եկել եմ ցուցահանդես, նկար նայելու, այլ մեր մոտ էդի չկա, այդ կուլտուրան չկա, այդ մշակույթը չկա, հետո վերաբերմունքը այդ նկարում ես, ադե հա էլի նկարում ես էլի, տենց բան չկա այնտեղ հակառակ առուպորտում նկարներս գալիս է, այնտեղ ժողովուրդը հետ է կանգնում, ասում է զգուշ եղեք, սրանք նկարներ են, տենց են վերաբերվում նկարչին, նկարչությանը, արվեստին ընդհանրապես, իսկ մեր մոտ այդ մշակույթը չկա, իսկ որ նայում ես այնքան հին ենք, այնքան տես բաներ ունենք, որ պետք է հակառակը լիներ էլի։ Այդ աջակցություն չկա, թող ժողովրդին մի կերպ, մի ձև ստիպեն, որ ժողովուրդը սկսի մտածել դրա մասին, որ մշակույթից է սկսում ազգը։ Մենք ինչ կարանք ներկայացնենք դուրսը։ Ամենալավ բանը մեր մշակույթն է։ Ճարտարապետությունն է, քանդակագործությունն է, նկարչությունն է, այդ ամեն ինչով կարանք հանդես գանք։ Զարմացնելու բան, ուրիշ ոչ բանով չեն կարա։ Արվեստի ուժը ինձ համար մեծ բան է, ապրելու։ Ես իզուր չեմ եկել այս հող, ինձ իզուր չեն բերել դրել այս հողի վրա, ես ունեմ ներկայացնելու այն, ինչ որ ես կարամ մենակ անեմ, ասենք, իմ ժողովրդի համար էլի, հետ է իմ ուժը։ Ես եկել եմ ինչ որ բան տալու, հենց այնպես չեմ եկել հողը տրորեմ ու գնամ, էլի։